Եվ Նիկոլ Փաշինյանը հայտ ներկայացնի, ես ասում եմ, նա լինելու է միակ հայտ ներկայացնողը, եւ այդ մրցանակը նա շահելու է ցավոք սրտի, մեր հասարակության մեջ կա դեռևս մի սեգմենտ, որին ես համարում եմ նիկոլականություն աղան, նա ամեն ինչի ցանկացած ուրեմն ուղերի լվացման ենթարկվել եւ ենթարկվելու է, եւ մենք պիտի կարողանանք այդտեղից սկսել. Որովհետև այո, ինքը իշխանության եկավ սոցիալական արդարության կոդերով, մեսիջներով, որովհետև այո, լինենք անկեղ, սոցիալական արդարության խնդիր մենք ունեինք, բայց այսօր այս կոռուպցիոնը լավա, որը մենք տեսնում ենք, գիտեք, համաձայն եմ ձեզ հետ, որ Transparency այս ուրեմն զեկույցը շատ ուշացած է, սա շատ թույլ է, սա ընդհանրապես մի թեթև էսպես, հա, կսմիթը Նիկոլ Փաշինյանի, եւ դեռ պիտի հասկանանք, այս կսմիթը ինչի համար է, սա ինչ որ քաղաքական ենթատեքստ ունի, որ արագացրու քո քաղաքական պայմանավորվածությունները, թե այլ բացահայտումներ եւս կլինեն, բայց ասեմ նաև, որ լույս հիմնադրամը եւս բավականաչափ լուրջ վերլուծության է ենթարկել Transparency, թե այո, շատ այսպես լայցոտ վերլուծությունը, եւ այո, այն կոռուպցիան, որը մենք տեսնում ենք, սա այլևս հակույս է, սա այլևս հրապարակային է, եւ համաձայն եմ սիրելի Դավիթ ձեզ հետ, որ իրենք այլևս, եթե նախկինում, հա, այսպես Զոքանչի Վաջանաղի հորոխպոր հարսի աներձակի անունով էին փորձում ինչ որ բաներ ձևակերպել, հիմա այդ ամենը անում են բաց եւ հրապարակային, օգտվելով նրանից, որ կա այդ նիկոլականություն սեկտայի մի հատված, որը շարունակում է թույլ տալ, որի ուղեղը ամեն օր լվանան, ասելով նախկինները, թալանը, թալանը, թալանը։ Թերևս այսքանը, եթե կան հարցեր, մեր բանախոսները պատրաստ են ձեր հարցերին պատասխանել, հարգելի լսարան։ Ինչ-ինչ, այո, իհարկե, խնդրեմ։ Նիկոլ Փաշինյանը այսօր հայտարարել է, որ Հայաստանը արդեն իսկ առաջարկել է փոխանցել է Ադրբեջանի քաղաքական պայմանների վերաբերյալ հայկական կողմի առաջարկների մասին, այն հնչում է նկարողություններ, որ դա Թուրքիայի միջոցով է փոխանցվել, Արարատ Միրզոյանը երեկ փոխանցել է այնտեղ և Թուրքիայի միջոցով փոխանցվել է։ Այս հարցը որքանով են հանրության հետ բաց և թափանցիկ, և մենք գիտենք, թե այդ առաջարկներում Արցախի ճակատագիրը ինչ է լինելու։ Ես համաձայն եմ ձեզ հետ, սիրելի Անի, այն իդիլիան, որ ես տեսա Արարատ Միրզոյանի և Մևլութ Չավուշօղլու փոխադարձ հայացքներում, այն ինչ ասեմ, չգիտեմ, երևի Ռոմեո Ջուլիետի հայացքներում ես այդպիսի իդիլիա չեմ տեսել, վստահ եմ, որ փոխանցող կողմը, որովհետև Ռուսաստանի հանդեպ այլևս կա տոտալ անվստահություն, հա, եւ այստեղ չհիշեցնեմ, թե Լավրովի, թե Ռուսաստանի պետդումայի նախագահի վերջի բավականաչափ կոշտ դիրքորոշումները, եւ հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի 100 օրվա պարադի ցիտումը, որ Լեռնային Ղարաբաղի հարցով, եթե լինի որևէ որոշում, ես գալու եմ, կանգնեմ այստեղ եւ ձեզ հետ միասին որոշելու եք։ Ես որոշել էի սա որպես վերջաբան կարդալ, բայց հիմա թույլ տամ կարդալ, հիշում եմ այդ նույն պարադին, ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնավարման 100 օրը։ Ասում էր, պատկերացնում եք, սիրելի ժողովուրդ, փողեր են ծախսում, լրատվամիջոցներ են ձեռք բերում, ֆեյքեր են վարձում, վարձու պրոֆիլներ են ձեռք բերում, որ հայտարարեն, թե Փաշինյանը եկել է հողերը հանձնելու։ Դուք պատկերացնում եք, ես Ղարաբաղի հարցով դեռևս մի բառ չեմ բանակցել, նրանք ասում են, թե եկել եմ
հողերը հանձնելու։ Իրանք ինձ իրանց հետ են շփոթում, որ բացի հող հանձնելուց ուրիշ բան չեն բանակցել։ Սա ասել է Նիկոլ Փաշինյանը, այն Նիկոլ Փաշինյանը, որը ապացուցեց, որ այո, եկել էր հողերը հանձնելու, եկել էր Արցախը հանձնելու եւ հանձնեց։ Իսկ հիմա պատասխանելով ձեր հարցին, կարծում եմ Դավիթներ կպատասխանի, բա ուր մնաց Նիկոլ քո խոստումը ժողովրդի, որը նաև 21 թվի ընտրությանը քեզ խոստում տվեց, որովհետև քո կառավարության ծրագրում այո կար Ղարաբաղը, բա այդ ում հետ ես դու բանակցել, Մևլութի միջոցով Էրդողանի եւ Ալիևի հետ ես բանակցել խաղաղության պայմանագրի շուրջ։ Ես վստահ եմ, որ այդ պայմանագիրը բնականաբար այն բոլոր մտահոգությունները, որ մենք ունենք եւ այն 5 կետերը, որի մասին խոսում էր Ադրբեջանը, ցավոք սրտի դրանք այդտեղ ներառված են, որովհետեւ Հայաստանի իշխանությունները սկսյալ Նիկոլ Փաշինյանից հայտարարել են, որ այլևս Արցախի կարգավիճակի մասին որևէ խոսակցություն լինել չի կարող, եւ առավելագույնը, որ մենք կարող ենք փրկել, դա Արցախում ապրող ժողովրդի անվտանգությունն է լինել։